Հիսուսը երբ երկրի վրա էր, անգամ նրան այդ ժամանակ չէին ընդունում, որ Աստծո որդի է։ Իսկ հիմա մենք ցանկանում ենք, որ անգամ մեզ ընդունեն ներկա պահին, որ մենք քրիստոնյա ենք, որ մենք Աստծո զավակներ ենք։ Մենք ուզում ենք, որ պարտադիր մեզ սիրեն, հարգեն, մտածելով այդ ամեն ինչը, ուրեմն ճիշտ ճանապարհի վրա ենք։ Չէ, միշտ չի, որ քո ճիշտ ճանապարհը կընդունվի բոլորի կողմից։ Միշտ չի, որ պարտավոր են քեզ մարդիկ սիրել։ Անգամ Հիսուսը երբ երկրի վրա լինելով, նրան չէին ընդունում, չէին սիրում նրան։ Ու հիմա մենք չենք, պետք չի, որ մարդկանց լավ խոսքերով որոշենք, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Դու ուղղակի հետևի Հիսուսին, որտեվ Հիսուսին այնքան չսիրեցին, որ խաչը բարձրացրեցին ու մահացավ, որտեվ դա գրված էր մարգարեների գրքում։ Իսկ հիմա դու պետք է ընդունես ուղղակի Հիսուսին ու քայլես Հիսուսի հետ, ու քո ճանապարհը, որ տանում է դեպի նրան, արդեն դա ճիշտ է։ Ուղղակի դու պիտի կարդաս, դու պիտի որոշես, դու ում ես հետևում, ու չմտածես, որ քեզ պարտավոր են մարդիկ սիրել։ Չէ, դու գնում ես ճշմարիտ ճանապարհի հետևից, ընդունելով Հիսուսին քո կյանքի մեջ։ Ուղղակի մի փախիր քո հոգսերից, քո դժվարություններից, որտեղ Հիսուսի սերը այնքան մեծ է, որ քո հոգսերը այդքան մեծ խնդիր չունեն։ Ուղղակի դու սրտանց հանձնիր Աստծուն ու քո կյանքը նվիրի, ու դա արդեն ամեն ինչ է։ Մի վախեցի, ուղղակի աղոթքով կանգնիր քո հոգսերի, քո դժվարությունների դիմաց։ Աստված քեզ սիրում է։